Ազգային ժողովի ընդդիմադիր ուժերի համոզման վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ղարաբաղի ղեկավարությունը պետք է գոյություն ունեցող հարցերը քննարկումների միջոցով լուծեն։ Միմյանց հասցեին արվող հրապարակային սուր հայտարարությունները այն էլ չավարտված պատերազմի պարագայում ըստ ընդդիմադիր պատգամավորների լավ տեղ չի տանելու։ Հիշեցնենք, օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարզաբանեց, թե ովքեր են այն դավադիր ուժերը, որոնք փորձում են պատերազմ հրահրել, հողեր հանձնել և տեղի ունեցածի ողջ պատասխանատվությունը դնել իր իշխանության վրա։ Փաշինյանը սլակներն ուղեց դեպի Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ասելով, որ թեև վերջիններս ընդունում են Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում իր տեսլականը, սակայն հետո իրենց օգնականների միջոցով ապա տեղեկատվություն են տարածում, թե իբր Փաշինյանը հողեր է հանձնում։ Այն որ Ղարաբաղի ռազմաքաղաքական իշխանության և Փաշինյանի միջև իհայտ եկած հակասությունների պատճառը հենց Ղարաբաղյան խնդիրն է, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը կասկած չունի։ Ըստ նրա, խնդրի լուծման հարցում իհայտ եկած տարաձայնություններն են հենց հիբրիդային պատերազմի պատճառը, ինչի մասին եւ երեք խոսեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հիբրիդային պատերազմ են մղում, ես բնութագրումը ճիշտ եմ համարում վարչապետի, այո, հիբրիդային պատերազմի էլեմենտներ են։ Երբ որ ապատեղեկատվություն է տարածվում, իհարկե ես դա չէի բնութագրի որպես դավաճանություն, ես կբնութագրեի այլ ուղղացություն։ Այսինքն, այդտեղ չեմ կարծում, որ հող հանձնողներ կան, վստահ եմ, որ այլ երբ մտածողներ կան հարցի լուծման, այլ երբ մտածողներ կան, որի հիմքը դրվել է դեռ 97 թվականին, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, եկել է պատերազմի կուսակցություն, այսինքն խաղաղության և պատերազմի ձգտող ուժերը, Այսօր միտը շարունակում են այդ բանավեճը։ Դուք կարծում եք խնդիրը հենց այդտեղ է, որ ծագել է Ղարաբաղի եւ Նիկոլ Փաշինյանի միջև Ղարաբաղի իշխանությունների եւ Նիկոլ Փաշինյանի։ Ես վստահ եմ, որ խնդիրը հենց այդտեղ է։ Խնդրի կարգավորման լուծման տարբերակների մեջ է։ Այո, միայն խնդրի լուծման տարբերակների մեջ է եւ այդ տրամաբանության մեջ է նաեւ այդ հայտարարությունները։ Այսինքն դուք կարծում եք, որ Ղարաբաղի ռազմաքաղաքական իշխանությունը չի կիսում այն մոտեցումները, որոնք ունի Նիկոլ Փաշինյանը Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում։ Կարծում եմ տարակարծություններ կան այդտեղ։ Պատկերացրեք, ասենք Արցախի ղեկավարությունը մի հատված է հստակ կողմնորոշված է տարիներ շարունակ աշխատել որոշակի պայմաններով։ Ես չեմ ցանկանա դա մեկնաբանել, որովհետև այդտեղ որոշակի գաղտնիքներ նաև կան, որ միգուցե նաև պետք չի դրա մասին խոսել, բայց տարբեր մոտեցումներ են եւ մյուս հատվածը այլ մոտեցում ունի մոտեցումների տարբերության Քրի լուծման մոտեցումների տարբերության մեջ է այո միայն այդտեղ է որովե մեկը Հայաստանի Հանրապետությունում թե Արցախի Հանրապետությունում հողեր հանձնելու մասին չի մտածել եւ չի կարող մտածել դա բացառված է բայց այլ տարբերակ մոտեցումը կարող է գնահատվել որպես այդպիսի Պարոն Բաբեցյան դուք ունեք տեղեկություններ որ խնդրի կարգավորման շուրջ որոշակի դիրքորոշումներ են փոխվել որին եւ հակառակվում են Ղարաբաղի իշխանություններն այսօր այսինքն նախկինը մի բան է եղել հիմա ուրիշ բան է Վստահաբար այդպես է այլ մոտեցումներ կա Դուք հայտնի են թե ինչն են այդ տարբերությունները որոնք այսպես հակասությունների տեղիք են տվել դուք քննարկել եք այդ հարցը Ղարաբաղի իշխանությունների հետ Այո, մեր հանդիպումներում մենք որոշակի քննարկումներ ունեցել ենք եւ ինձ հասկանալի է այդ տարբերությունները։ Ղարաբաղի իշխանությունների հետ։ Այո, այո, իհարկե։ Վերջերս որ գնացել էի Ղարաբաղ։ Այո, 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 մոտեցումների տարբերությունը մարտավարական է։ Անդիմադիր լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանը դժվարանում է ասել, թե որոնք են Ղարաբաղի եւ Հայաստանի իշխանությունների միջև իհայտ եկած հակասությունների պատճառը, սակայն շեշտում է նրանք պետք է գտնեն միմյանց հետ շփվելու ճիշտ մեխանիզմը։ Գորգիսյանի համոզմամբ գոյություն չունի առանձին Արցախի հարց կա հայկական հարց։ Լարվածությունը միգուցե անորոշությունից է մի քիչ գալիս, երբ սպասվում են առաջիկայում Արցախում ընտրություններ ու դեռևս պարոն Փաշինյանի համար կամ նույնիսկ Արցախյան ուժերի համար հստակ չի ով է լինելու հաջորդ իշխանություն եւ այլն։ Միգուցե սա կարող է լինել ինչ-որ լարվածության պատճառ, բայց ցանկացած լարվածության պետք է հաղթահարվի, որովհետեւ կրկնեմ, մենք միայն միասին կարող ենք որևէ հարց լուծել։ Առանձին Արցախը գոյություն ունենալ չի կարող։ Հայաստանը կարծում եմ լրջագույն խնդիրների առաջ կգանգնի, եթե մենք ունենանք խնդիրներ Արցախի հետ։ Այսինքն դուք չեք տեսնում, որ այստեղ կարող է նաև հարցը խնդրի կարգավորմանը վերաբերվել։ Չեմ կարծում, չեմ կարծում։ Ես չեմ մտածում, որ Հայաստանը կարող է ունենալ մի այնպիսի ղեկավար, որը փորձի խնդրի կարգավորման այնպիսի տարբերակ առաջ քաշել, որը ընդունելի չլինի Արցախի ժողովրդի համար։ Ես ուղղակի բացառում եմ նման ղեկավարի գոյությունը Հայաստանի Հանրապետությունում։
Իշխանական իմ քայլը խմբակցության պատգամավոր պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը մինչդեռ նշում է. Ղարաբաղում որոշ մարդիկ անհանգստություններ ունեն կապված Հայաստանում կատարվող բարեփոխումների հետ։ Տեսեք, մեկ մյուս հետևից հիմա բացահայտումների սենց մթնոլորտ է ձևավորում Հայաստանում։ Դատա իրավական համակարգի բարեփոխումների որակարգ է ձևավորում Հայաստանում, այսինքն ունեն լիքը անհանգստություններ, նաև ապրիլյանից գուցե ունեն անհանգստություններ, հետագա ամբողջ այս կարգավորման գործընթացների պրոցեսի ամբողջ ընթացքից ունեն մտահոգություններ, եւ այդ մարդիկ նաև քաղաքական օրակարգ չունեն, ընտրություններից հետո իրենք ձևավորում են իրենց քաղաքական օրակարգը եւ հարթակը ոնց որ թե վերցրել են Արցախի տարածք կամ օգտագործում են Հայաստան-Արցախ ինչ որ պրոբլեմների հնչեսման այսպիսի ձևաչափի մեջ, երբ որ այդ պրոբլեմները պարզապես չկային, որովհետև պարոն Փաշինյանի ասածը այն մասին էր, որ պրոբլեմներ չկան նախ այն առումով, որ Արցախի իշխանությունները ամբողջությամբ են տեղեկացված Արցախի բանակցային գործընթացից։ Հիշեցնենք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտել էր, ինքն է Ղարաբաղի իշխանություններին փոխանցել բանակցային գործընթացին վերաբերող փաստաթղթերը, մինչդեռ նախկին իշխանությունը կամ ինչպես Փաշինյանն էր ձևակերպել Բակո Սահակյանի պարի ընկերը, Ղարաբաղի ղեկավարությանն անգամ հարկ չի համարել տեղյակ պահել, թե ինչ է տեղի ունենում բանակցային գործընթացում։